Խոնարհում է վերելու մեր քաջարին ահատակ հերոսների հիշատակի արչև, որոնց շնորհիվ մենք ունենք ազատ և անկախ հայրենիք։ Հուզմունքը և ուրախությունը միախառնված են իրար և յուրաքանչյուր գիտակից հայ հասկանում է, որ մենք այսօր ապրում ենք մեր կյանքի ամենադժվար, ամենածանր օրերը, որովհետև հայրենիք ունենք կորցրած։ Այս խոսքերն ասում եմ այն մարդկանց համար, ովքեր ընկալում և հասկանում են, թե ինչ է նշանակում հայրենիք, ովքեր գիտակցում են, որ մեր եղբայրների նահատակության շատ ընտանիքների խեղված իրականության անդամահատված զինվորների, անհետ կորած զինվորների, գերության մեջ գտնվող զինվորների իրականության առջև է, որ գտնվում ենք այս պահին։ Շատերի ընկալմամբ այս ուրախալի օրը կարող եմ մտածեն, թե ինչու ես այսպիսի տխուր իրողության մասին է, որ խոսում եմ, բայց սա է մեր իրականությունը և այո, պիտի տխրեցնեմ ձեզ և ամեն անգամ պիտի հիշեցնեմ ձեզ և մեզ յուրաքանչյուրիս, այն մարդկանց, ովքեր գտնվում են թմբիրի մեջ և իրականությանը չեն նայում դեմարդեմ, որպեսզի մենք կարողանանք արժևորենք մեր ունեցած մի բուր հողը, մեր ունեցած հայրենիքը, մեր ունեցած սրբությունները, որոնց պահպանության համար այսօր մեր քաջարի եղբայրները իրենց կյանքը դրեցին հայրենիքի զոհասեղանին։ Եվ այդ արժևորումով է սկսում յուրաքանչյուր ազգի հաղթանակ, բայց ուրախությունը և ցավը ունենալով մեր սրտերից ներս, պիտի բոլորիդ խնդրեմ, որ միասնական աղոթ բարձրացնենք առբարձրյալն Աստված մեր քաջարի նահատակների, լույս հոգիների հանգստության և խաղաղության համար։ Այսօր, այս ուխտի օրը աղոթենք նաև մեր բանակի հզորության, անսասանության, հայ զինվորի, դասկի, անկոտրունության համար, ովքեր մեզ ազատ ապրելու հնարավորություն են ընձեռում մեր հայրենիքի սահմաններից ներս։ Հայր մեր, աղոթքով սկսենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերքին ասես, Սուրբ Երիսի անուն քո, եկեցե արքայություն քո, երիսի կամ քո, որպես հերքին ես և հերքես, ած մեր անապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ վարդիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փերքյած մեզի չարը, դիքոյ արկայություն և զորություն և քար հավիտյանս ամեն։ Հոգոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ և ողորմություն, և մեզ մեղավորածը շնորհյալ սողություն հանցանած, և ևս խաղաղությանս Տեր աղաչեցուք, բացնանգության հոգույս աղաչեցուք ընսկրգիչը մեր Քրիստոս, զիզնոս անդարդ արսըն դասես է, ևս մեզ կեցուս է շնորի ողորմության յուրո, ամենակաղ Տեր Աստված մեր կեցո և ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Քրիստոս որդի Աստուծո, անօխակալ և բարեգույն, դեթք առարչական սիրովետի հոգիս անգուցյալ ծառայից քոց, ևս առավել հիշյատ էր,
Արցախյան բոլոր պատերազմներում քաջավար նահատակված Հասն հավատո եւ հասն հայրենիաց ընկած քո քաջարի բոլոր նահատակներին Հիշահավուր մեծի գալստյան արքայության քո Արարժանի ողորմության քավության եւ թողության մեղած Դասավորյան պայծառացոն սուրբս քո աչակողմյան դասույն Զիդու ես Տեր եւ Արարիչ ամենեցուն դատավոր կենթանյայց եւ մեռելոց Եվ քեզ վայելե փառ իշխանություն եւ պատիվ Այժմ եւ միշտ եւ ավիթյանս հավիտենից ամեն Թող մեր հայոց բանակի տոնը շնորհավոր լինի Օր տվեք բոլորը Հայոց ազգային գվարդիայի կողմից ավերջ մարտիկ այսօր կարգանանան Կարենցավանին ու երկու զինվորները Խաչատրյան Էրիկը եւ Մամել Ավրանյանը սկսում են մոտի տանաչիրում այս ավերջի մարտի նշանը կրում ենք տալիս ենք հենց իրա Երևանին 38-401 զորամասի արդիկ տղաներին խնդրում են բոլորը մոտի տանալ ավարտակի կատարի գերեզման ցին քաչադրյան քաչադրյան Արշակ Զաքարյանին Արշակ ջան առաջացի Ավերժի մարտիկները մեր բոլոր զինվորներն են մեր լույսի բանակը այսօր երկնքում է մեր արտիները Եվ միակ սփոփանքը կլինի, որ իրենց պատարածը, ինչպես ասում են ոմանք, մենք այնպես չի լինի, այլ մենք իրենց հիսատ թողած գործը շարունակենք և ավարտին հասցնենք, ազատագրենք մեր հայոց պատմական հողեր։ Հանձնում ենք ավերժի մարտիկի շքանշանը ծնողից։ Երիկը մեր գումարտակի 6-րդ վաշտի, հայտնի 6-րդ վաշտի զինվորներից էր, որ 38-401 զորամասի այդ առրելի մարտերի ժամանակ մեր առաջին զորն էր, մեր գումարտակի առաջին զորն էր։ Երիկ ջան, Մոտիկանաք Ավանեսյան Մամուլին։ Մամել Ավանեսյանի ավերժ մարտիկի շքանշանը կհանձնի մեր ազգային խորհրդի անդամ հողգնդապետ Տիգրան Չոբանյանը։ Տիգրան ջան։ Նոմ
նման ձևով նահատակված մեր հայրենի տղաները չեն զոհվում։ Նրանք կենդանին եւ նրանք մեր։ Այի մի ստեղ կանգնած են եւ ինչ-որ մի մեկի ուսին ես ձեռքի դերից։ Հա ջուրն է։ Գոնստի Ja, ich bin nicht.